Երրորդ եւ չորրորդ ուղղությունները տեղողությունը երկու շաբաթ, դա երիտասարդ առաջնորդների համարային դասընթացներն են եւ լրագրողների համար կազմակերպված դասընթացները, տեղողությունը երկու շաբաթ, իսկ ազգային երգի եւ բարի եւ մասնակիցների տիպը երիտասարդ առաջնորդների պարագայում դա 42, իսկ լրագրողների դեպքում 15. Եվ ազգային երգի եւ բարի խմբավարների եւ ուսուցիչների համար կազմակերպված դասընթացների տևողությունը 10 օր, մասնակիցների տիպը 26. Հիմա ուրեմն աշխարհագրության մասին։ Մենք Սփյուռքի նախարարությունը կազմակերպելով ամառային դպրոցը գործակցում է համագործակցության համայնքային կառույցների եւ համահայկական կազմակերպությունների հաշվի առնելով նրանց կարիքները։ Ինչպիսի կարիք ունեն, ինչպիսի վերապատրաստման դասընթացներ կազմակերպեն մասնակիցների համար։ Գործընկերությունը ձևավորվում է եւ կայանում է նաեւ ֆինանսական եւ միջոցների տրամադրման առումով։ Եթե Սփյուռքի նախարարությունը ամբողջությամբ իր վրա է վերցնում պետական բյուջեի միջոցների հաշվին մասնակիցների ժամանման պահից, Հայաստան ժամանման պահից մինչև վերադարձը, կեցությունը, տրանսպորտային ծախսերը, սնունդը եւ այլն, նյութերը, որոնք մենք տպագրում ենք, ճանապարհածախսը մինչև Հայաստան իրենց վրա են վերցնում մեր համայնքային կառույցները համահայկական կազմակերպությունը։ Եվ այստեղ կայանում է մեր համագործակցությունը, որովհետեւ եւ համայնքային կառույցներն են ներդրում ունենում Սփյուռք ամառային դպրոցի կայացման մեջ եւ Սփյուռքի նախարարությունը, պետությունը իդեմ Սփյուռքի նախարարությունը, աշխարհագրությունը մասնակիցները։ Քանի որ ես ասացի ավելի շատ մասնակիցների ճանապարհածախսը ողնում են մասնակիցները համայնքային կառույցները եւ ճանապարհածախսը թանկ է, եթե հեռու տեղերից են գալիս, մենք հեռու տեղերից, օրինակ Ավստրալիայից, Ամերիկայից ավելի քիչ մասնակիցներ ունենք համեմատաբար, քան ԱՊՀ երկրներից, Վրաստանից կամ արևելյան Եվրոպայի երկրներից։ Այսինքն մասնակիցների կեսից ավելին ռուսախոս, ռուսական տարածքից, նախին ԱՊՀ, այժմյան ԱՊՀ երկրները, Վրաստան։ Բայց մասնակիցներ ունենք Միացյալ Նահանգներից, մասնակիցներ ունենք Ավստրալիայից, քիչ Եվրոպայից շատ մասնակիցներ ունենք, Մերձավոր Արևելքից մասնակիցներ կան։ Այո, Սիրիայից, Իրանից, Հորդանանից, Լիբանանից, Հայոց համայնքներից, որոնք տեղերից են մասնակցում։ Արևելյան Եվրոպայից, նախ խորհրդային երկրներից ունենք, օրինակ Էստոնիայից, Լատվիայից, Ռումինիայից, Բուլղարիայից, Ֆրանսիայից։ Ջերակշիր մասը ԱՊՀ երկրներն են, դա Ռուսաստան, Ուկրաինա, Բելարուսը, Ղազախստանից մասնակիցներ ունեն։ Ուրեմն մեկնարկել է ամենաերկար դասընթացը, արագացված դասընթացներն են հայոց լեզվի, մեկնարկել է հուլիսի 8-ից։ Հաջորդ շաբաթ մեկնարկեց ուսուցիչների վերապատրաստման դասընթաց։ Մեկ շաբաթ անց լրագրողների եւ առաջնորդների դասընթացները եւ 10 օր վերջին 10 օրը դա երկի եւ բարի ուսուցիչների վարպետության դասընթացներ։ Բոլոր դասընթացները զուգահեռ կազմակերպում են ծաղկաձորում։ Ինչու՞ համար ես այսօր ու ծրագրում, որովհետեւ անցած տարի մենք դա անում էինք Երևանում պետական համալսարանի բազայի հիման վրա։ Այժմ բոլոր մասնակիցները միաժամանակ եւ ապրում են եւ սովորում են ծաղկաձորում։ Այսինքն մենք հնարավորություն ենք ստեղծում նաև մասնակիցների համար շփվելու միմյանց հետ, հնարավորության դեպքում հատկապես այն մասնակիցները, որոնք հայոց լեզվին շատ լավ չեն տիրապետում, զգալ, իմանալ նաև լեզվի միջավայրում շփվել։ Երեկոները կազմակերպում ենք հիմնականում ընդհանուր մեծ դահլիճում եւ շատ հետաքրքիր հանդիպումներ ենք ունենում, օրինակ 3 մեծ հյուրեր շախմատի Հայաստանի ազգային հավաքական, իր ամբողջ կազմով Սփյուռք ամառային դպրոցի հյուրներ եւ մասնակիցները ոչ միայն կարողանում են պաստորեն իրենց մասնակցության մեջ ընկանալ, այլ նաեւ հանդիպումներ ունենալ Հայաստանի պետական, քաղաքական, հասարակական գործիչների։ Այսօր օրինակ արտաքին գործերի նախարարի տեղակալներ, համալսարանի դասախոսներ, պրոֆեսորներ, ակադեմիկոսներ են եղել։ Մենք մասնակցել ենք։
Եվ ներողություն, եւ ես բաժանեցիս անցյալ տարվա փաստորեն համարային դպրոցի արդյունքներով տպագրված թերթոնն է։ Այս տարի եւս համարային դպրոցի ավարտից հետո մենք կունենանք համապատասխանի թերթոն եւ սիրով կտրամադրենք նաեւ դրախտը։ Ասեմ նաեւ, որ ներողություն մի բան եմ ասեմ, ասեմ նաեւ, որ էքսկուրսիոն ծրագրեր ենք նախատեսում, որովհետեւ մասնակիցների շուրջ կեսը, մոտավորապես կեսը Հայաստան ժամանել են առաջին անգամ։ Առաջին անգամ, եւ նրանց համար մենք շաբաթ-կիրակի օրերը կազմակերպում ենք նաեւ էքսկուրսիաներ ծանոթացնելու Հայաստանի պատմական, ճարտարապետական հուշարձանների ընդհանրապես պատմական ժառանգության։ Մենք ունենք նախատեսված էքսկուրսիաներ, ավելի մանրամասն։ Էքսկուրսիաներ արդեն կազմակերպել ենք, մենք եղել ենք Ձեր հարցը կգրեմ, շնորհակալ եմ։ Էքսկուրսիաներ արդեն եղել են Օշակ, Էջմիածին, Սմբատաբան, Կորդիրյան եւ այլն։ Եվ կարծում եմ պետական բյուջեից հատկացած համար երեք օր նպատակ է դարձած, որպեսզի այդ մարդու վերադառնալը իրենց գրեն։ Չէ, դա իրենց ներդրում ունենան ասում համայնքներ։ Ինչպես է գնահատում արդյունավետությունը, ինչպես է ծրագիրը չդառնալու զուտ տուրիստական ինչ-որ ծրագրում ապա։ Ինչպես է ուսումնասիրում եք այդ մարդու, որ եթե հայտեսքի դաս ընթացները ներ մշակույթի վերադառնալով, այսինքն ինչ ներդրում են ունենում ինձ համայնքում։ Ունեն մի քանի ուղղություններով մենք ուսումնասիրություն ենք անում կամ հիմա ասում են մշտապիտարտում ենք իրականացնում։ Մենք յուրաքանչյուր ծրագրի կամ ուղղության ավարտից հետո գնահատում ենք ծրագիրը մասնակիցների ուժերը։ Այսինքն մասնակիցները եւ բանավոր արտահայտում են իրենց կարծիքը եւ համապատասխան կարծիքը հաշվի առնելով մենք մյուս տարվա ծրագրում անում ենք փոփոխություն եւ գրավոր նրանք գնահատում են բոլոր դասախոսությունները, հանդիպումները, որոնք նրանք ունեցել են։ Եղավ եւ այդ գնահատման արդյունքները ազդում են ծրագրի փոփոխությունների վրա։ Նախ անցյալ տարվա համեմատ մենք ունենք այս փոփոխությունները, որ իրար հետ են ապրում մասնակիցները միջավայրը ապահովելու համար։ Գնահատման մյուս չափանիշը այն է, որ մասնակիցների թիվը գնալով եւ ցանկություն հայտնողների թիվը ավելանում է։ Մեր գործընկերները եւ աշխարհագրությունն են լայնվում։ Եթե անցյալ տարի մենք ունեինք ընդհանուր առմամբ մոտավորապես 22 մասնակիցներ, այս տարի 30-ից ավելի երկուց արդեն մասնակցեց։ Սա է արդյունավետությունը գնահատվում է նաև տվյալ համայնքների սփյուռքի նախարարության կամ համայնքական մնացած ծրագրերի մասնակցության ցանկությամբ եւ թվով։ Օրինակ սփյուռքի նախարարությունը սփյուռք ամառային համալսարանից ամառային դպրոցից բացի կազմակերպում է դուք գիտեք արիտուն ծրագիրը, տարբեր մասնագիտական համաժողովներ եւ նրանց մասնակիցների թիվը ավելանում է տարեց տարի, որովհետև այն մասնակիցները, որոնք սփյուռք ամառային դպրոցին մասնակցում են, շատ մանրամաս են իմանում են նաև սփյուռքի նախարարության ծրագրերի մասին, եւ մասնակիցների թիվը իրենց համայնքներից մեծանում է։ Շատացել է նաև հերակոնֆերանսների թիվը վերջին տարվանից։ Մասնակիցները մասնակցում են սփյուռք ամառային դպրոցին, հետո իրենց համայնքին ներգրավում են սփյուռքի նախարարության հետ հերակոնֆերանսներում։ Այսինքն մենք օպերատիվ կերպով քննարկում ենք բոլոր հարցերն ու խնդիրները, որոնք տվյալ համայնքում կարող են ծագել կամ առաջանալ։ Իսկ ծրագիրը ունի՞ ինչ-որ նախորդ տարի, այսինքն ծրագիրը այս տարի ինչպես անցկացվում։ Ուղղությունները ծրագրերի վերապատրաստում։ Այո, ուղղությունները ինքն գիտեն, դուք ուշացած եկաք, մի ուղղություն կա, եւ այդ հինգ ուղղությունները նույնն են մնացել։ Մասնակիցների աշխատությունն են լայնվել եւ տեղողությունների մեջ փոփոխություն։ Բոլոր ուղղություններով, հինգ ուղղություններով զուգահեռ են հիմա անցնում դասընթացները։ Այս բան ես թողեցի Ծաղկաձորում եւ եկա հինգ ուղղություններով առանձին դասախոսություններ, հանդիպումներ էին կազմակերպել։ Բոլորը միասին ավարտելու են օգոստոսի 2-ին առաջիկա օփատորը եւ փակումը նախատեսվում է ճաշից հետո 3-ին մոտավորապես։ Ժամը այդ մասին դեզ եմ լրացուցիչ կհայտնեմ, որպեսզի կարողանանք փակումը լինում, բայց նաեւ մասնակիցները նաեւ մեր լրագրողի հարցին պատասխանելով ասեն, ներկայացնելու են, թե իրենք ինչ են տանում իրենց հետ համառային դպրոցից։ Եթե երկու բարի մասին ենք խոսում, նրանք ներկայացնելու են իրենց սովորածը, եթե արագացված դասընթացների մասին ենք խոսում, նրանք ներկայացնելու են, թե այս ընթացքում ինչ են սովորել, ընդ որում
շատ ուժալի պահեր կար որ ապրեք, որովհետեւ մարդիկ, որ եկան Հայաստան, եւ որևէ բան չէին խոսում հայերեն, հիմա արտասանում են հայերեն, Արարատի մասին, Հայաստանի մասին բանաստեղծություններ գիտեն։ Եվ շփվում են, շատ փաստորեն արդեն ավարտվում է ամառային դպրոցը, բոլորը հայերեն։ Ու տարբեր ուղղությունների համար կա, որոշ ուղղությունների համար կա տարիքային, օրինակ երիտասարդ առաջնորդների դպրոցի համար մենք ունենք 20-ից 30 տարեկանների համար, ուսուցիչների համար պարտադիր պայման է, որ նրանք դասավանդեն մեկօրյա կամ ամենօրյա հայկական դպրոցներից որևէ մեկում, եւ տարիքային սահմանափակում չկա։ Լեզվի ուսուցման համար ևս տարիքային սահմանափակում չենք դրել, բայց հասուն մարդկանց ենք ավելի շատ ընդգրկել, օրինակ մենք ունենք 60-65 տարեկան մասնակիցներ, որոնք համանքային կյանքում շատ ակտիվ ներգրավված են, բայց հայոց լեզվին չտիրապետելով Սփյուռքի նախարարության կամ համահայկական ծրագրերին մասնակցության աստիճանը շատ թույլ է։ Հիմա մտածում ենք, որ դա է կարևորը։ Այդու գնահատել եք այդ ամառային դպրոցների արդյունավետությունը, հա, հետո հետևում եք այդ երիտասարդները վերադառնալով իրենց հայրենիք երկիրը, հա, ինչով են զբաղվում, արդյոք կարողանում են հայկական համայնքում իրենց գործունեությունը կամ բերքը ունենան, եւ ինչով է, հա, ինչի մեջ է դասավորը հատկապես։ Միակ է շատ դժվար է հետևել յուրաքանչյուրի հետագծին, այդ 220 մասնակցին, բայց տեսեք մենք ինչ մեխանիզմներ ենք մտածել եւ գործի ենք դնում։ Հիմա ամառային դպրոցի արդեն ընթացքում մենք լայնորեն օգտագործում ենք բոլոր սոցիալական ցանցերը, որ գործում ունեն եւ մարդիկ ակտիվ են։ Օրինակ ռուսական տարածքում մենք օգտագործում ենք կոնտակտը, սոցիալական ցանցը, որի ընթացքում մասնակիցները նաեւ հնարավորություն են ունենում փորձը փոխանակել։ Օրինակ անցյալ տարվա ամառային դպրոցի ավարտից հետո նոյեմբեր ամսին երիտասարդ առաջնորդների նախաձեռնությամբ Ռոստովում, Դոնի Ռոստովում կազմակերպվեց ԱՊՀ երկրների երիտասարդական կազմակերպությունների ղեկավարների եւ ներկայացուցիչների առաջին համաժողովը։ Սփյուռքի ամառային դպրոցին եկան, մասնակցեցին, իրար հետ ծանոթացան, մտածեցին փորձի փոխանակման համար երրորդ համաժողովը կազմակերպել։ Սփյուռքի նախարարությունը մասամբ օժանդակեց, օգնություն ցույց տվեց նաև Տերի համայնքը, ինչպես նաև բոլոր մասնակիցների համայնքները, որոնք հավաքվեցին Դոնի Ռոստովում։ Երեք տարածքային ես հանդիպում ունեցա մեր ուսուցիչների վերապատրաստման դասընթացի մասնակիցների 40 հոգի, 45 շաբաթ նրանց, եւ տեղում, քանի որ մեթոդաբանությունն է տարբեր եւ մարդիկ շատ առաջին անգամ էին ստեղծում փորձի փոխանակումի կազմակերպում, որոշում կայացվեց ստեղծել հայերենի ուսուցիչների համահայկական կազմակերպություն։ Դա գուցե լինի խորհուրդ կամ միություն կամ ընկերակցություն, բայց որը գործելու է Սփյուռքի նախարարությունից անկախ, բայց Սփյուռքի նախարարության օժանդակությունը մենք անընդհատ ապահովելու ենք, որպեսզի կապերը չկրնենք։ Ուղղակի իմ հարցը հետևյալն էր, դուք այդ ծրագիրը, հա, հավանաբար ինչ-որ, եթե պետությունը ֆինանսավորում է, ինչ-որ հեռանկար կա, հա, որ երիտասարդները պետք է վերադառնան, ինչ-որ իրենց համայնքներում իրենց գործունեությունը ծավալեն, ինչքանով է դա այսօր կատարվում, հա, դուք հետևում եք դրանց ոչ, և ստացվում է դա, թե դեռևս այդքան էլ լավ չի ստացվում։ Չէ, ստացվում է, օրինակ ինչպես են կարող մեխանիզմը բացատրեմ, որ ձեզ համար հասկանալի լինի։ Օրինակ երիտասարդ առաջնորդների համար մենք վերջին 2-3 օրը աշխատում ենք հետագա ծրագրերի վրա։ Նրանք կազմում են խմբեր եւ մշակում են իրենց առաջիկա 1 տարվա պլանները։ Այդ պլանները կամ ծրագրերը կամ նախագծերը ներկայացվում են Սփյուռքի նախարարության, ինչպես նաեւ մենք բաժանում ենք բոլոր մասնակիցներին։ Աջակցելու, իրականացնելու համար Սփյուռքի նախարարությունը պատրաստում է և իր ծրագրերի շրջանակներում օժանդակություն է ցուցած։ Իմ նշանը լինի Դոնի Ռոստովի համաժողովը, հենց Սփյուռքի ամառային դպրոցի անցյալ տարվա մասնակիցների կողմից ներկայացված ծրագրերից մեկն է իրականացվում։ Ասենք այսպես կոպիտ օրինակ, այս հայոց լեզուն ուսանած, հա, կամ ուսուցչական ուսուցիչները ստացած երիտասարդները գնում են այդ հայկական դպրոցներում հայոց լեզու դասավանդում, թե ոչ։ Ուսուցիչները արդեն դասավանդում են եւ վերադառնալով շարունակում են դասավանդել, իսկ
Իսկ մենք հրախուսում ենք, որպեսզի այն մարդիկ, որոնք նոր մեթոդաբանության, որոնք պետական համալսարանի կողմից մշակված մեթոդաբանության լեզուն են ուսումնասիրում, իրենց փորձը փոխանակեն իրենց համայնքներին։ Օրինակ, մեր երիտասարդ առաջնորդներից մեկի նախաձեռնությամբ ստեղծվել է հայերեն խոսացողների ակումբ, որին մասնակցում են ոչ միայն հայազգի համայնքի ներկայացուցիչները, այլև օտարացիներ։ Այսինքն նրանք ստեղծում են ակումբ, որտեղ քննարկումներ են կազմակերպում հայերենով, կինոդիտումներ են կազմակերպում հայերենով, զարգացնելու եւ չմոռանալու լեզու։ Մենք իրականացնում ենք երկու ուղղություններով ուշադրություն։ Երկու ունենք արևելյան հայերենի եւ արևմտյան հայերենի։ Եվ օրինակ, անպայման դիմազուգա հետ կա, օրինակ Լիբանանից, Հորդանանից, Կանադայից եկածները գտված են արևմտյան հայերենի խմբում, եւ մնացածը նույնը մենք ունենք ուսուցիչների պարագայում, որովհետև դպրոցների մի մասը մեկօրյա ունեն արևմտյան հայերենով, և ուսուցիչների մի խումբ առանձնացված է և արևմտյան հայերենով է լեզուն ուսումնասիրում և կատարելագործում, հիմնական մասը արևելյան հայերենով։ Եթե կարելի է մի հարց ուղղակի ճշտել ու պատկերացում կազմելու համար, հինգ ուղղություններով գրում է, եթե ես ցանկանում եմ երկու ուղղություններով, ասենք ուսուցիչներ վերապատրաստել և հնարավորություն համատեղել Դա այլ հաստատակա սոխոխություններից մեկնի, անհնար է դա անդրեք, ենց որում մենք մասնակիցների ընդրությունը, ինչպես տեսակ ծանգացողները շատ էին, բայց ընդրություն ավելի կիչ, մասնակիցների ընդրությունը կատարում ենք երկու ամիս առաջ, մարդիկ դիմում են հայտատիպումների, ենք ուղություններից մեկին պիտի դիմեն, և մենք ընդրություն ենք կատարում, որ հրավեր են ուղարկում, և նրանք կարողանում են մասնակցել, որովհետև դասընթացները զուգահեռ են, նրանք միայն ընդհանուր ունեն երեկոները, ընդքից հետո երեկոները ապրում իրար հետ են ապրում։ Իսկ երակատարին կարող նա դիմել ուրիշ ուղղության համար։ Այդ մասին է ցանկություն ունեցողները շատ են, ասենք ուսուցիչները օրինակ Սփյուռքում շատ ժամանակ եւ հայոց լեզու են դասավանդում եւ օրինակ ազգային պաշ կամ երկ։ Եվ այո, նրանց մենք ընդառաջ կգնանք, եթե համայնքի կողմից երաշխավորություն լինի, նրանց եթե այս տարի ընդգրկված են եղել ուսուցիչների վերապատրաստման, մյուս տարի կընդգրկենք ազգային երկրի պարի։ Ամեն տարի ամբողջովին կառավարության գերակա ուղղություններից մեկն է։ Այս տարվա համար մենք ֆինանսավորում ենք անցած տարի ունենք 30 միլիոն դրամ, այս տարի ունենք 40 միլիոն դրամ։